Բարիերեկո, AMGA, Armenian Media Group of America, հերոստանգերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. January 20th at 7 p.m., movie premiere at the Alex Theater in Glendale. This documentary is about the legendary Jivan Gasparyan, dedicated to the 90th birthday of the world-famous musician. Meet Maestro Gasparyan after the film. Secure your seats from TicketMicket.com or call 818-265-0506. Եվ այսպես, թույլ տվեք ներկայացնել։ Այսօր մենք հյուրընկալել ենք համաշխարհային ճանաչում, հարգանք, վաստակ ու սեր վայելած մի երաժշտի, որը համարվում է համաշխարհային երաժշտության լեգենդ, հայազգի արտիստ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, բազմաթիվ միջազգային մրցույթների դափնեկիր, դուդուկահար կամ, ինչպես ասում են, ծիրանափողի վարպետ Ջիվան Գասպարյանին։ Բարի երեկո, վարպետ։ Իմ խորին շնորհակալությունը մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Վարպետ, դուք նվագում եք 8 տարեկան հասակից։ Այո, 7 տարեկան հասակից։ Բայց պրոֆեսիոնալ բեմում արդեն 75 տարի եք։ Այո, 25 տարեկան էի, ես արդեն պրոֆեսիոնալ էի նվագում։ Բրավո։ Բայց 20 տարեկան էիք, երբ ընդունվեցիք անսամբլ, երգի բարի անսամբլ, 19-20։ Որպետ, միևնույն ժամանակ ընդունվեցիք եւ երգի բարի անսամբլ եւ ֆիլհարմոնիկ նվագախումբ։ Ես միանգամից ընդունվեցի երգի բարի անսամբլ։ Ահա։ Եվ իմ դաստիարակությունը ստացա երգի բարի անսամբլում Թաթուլ Ալթունյանի ղեկավարությամբ, եւ Թաթուլ Ալթունյանը մեզ համար ծնող է եղել։ Եվ դաստիարակում էր ինչպես ապրենք, ճիշտ ապրենք, մարդավարի ապրենք, ինքը ռոճիկ էր ստանում, նույնիսկ լինում էր ժամանակ, որ պարտք էր անում, բայց հանգիստ ապրում էր իր համար։ Օրը 16-17 ժամ ֆիլհարմոնիայի մեր լինում, ու հանգիստ ապրում էր իր համար, խաղա, ոչ մեկին չէր խանգարում։
գալիս էին կառավարությունները համերգի ժամանակ, որ նոր ծրագիր էինք ցուցադրում, ինքը երբեք չէր մոտենում ղեկավարությանը, երբեք, իրանք պտի գային, իրա կաբինետ մտնեին, շնորհավորեին, կացնել, սենց լղզվել, կեղծավորել, դեռ պարադվան չուներ. Ասում էր, իմ ապրանքը սա է, ով որ ուզում է, թող մոտենա մեզ, ով որ չի ուզում, մենք չենք, որևից է մեկին չենք խնդրում, որ մեզ մոտենան, մեզ մոտենան, խոսքով ես ընդեղ ստացա իմ դաստիարակությունը և երախնապարտ եմ իրան. Մենք ենք երախտապարտ, նախ նրան և ապա ձեզ վարպետ ջան։ Այա, չնայած նրան, նրան նկատմամբ շատ անաստված ձևով վարվեցին, ինքը ստեց այդ անսամբլը 37 թվին, որ Սովետը նոր էր կազմակերպվում, այն ժամանակ ստեղծեց այդ անսամբլը, և իրան գործից հեռացրեցին, հանեցին 80-ական թվերին, կառավարությունը պիս մարդիկ, այսինք, կառավարությունը կապ չունի։ Երբեմն ինչ-որ մարդիկ փոխվում են, այո, պիս մարդիկ իրանց հաջողքի համար, և այդ մարդը 2 տարի իրեք ապրեց, մահացավ, և դաժան ձևով մի մարդ, որին բայց հրաշք էր, երկրորդ կոմիտասն էր, նա երկրորդ կոմիտասն էր, գյուղերը ընգրում էինք մեքենայով, ման էինք գալի հայկական երկերը, նոտայագրում էր, բոլորը բերում էր, մշակում էր, սարքում էր, ռուսները խենթանում էին, երբ որ գնում էինք Մոսկվա համերգների, մեր անսամբլի համար ասում էին, Մոյսևի անսամբլը, եղբայրնա, երկի պարի անսամբլը հայկական քույրը, նազատություն կար մեջը, կնգշություն կար մեջը, հասկանում եք, արվեստ կար։ Վարպետյան, այս ամբողջ կրթությունն էր հավանաբար պատճառներից մեկը, որ 1955 թվականին, երբ որ դուք Մոսկվայում մասնակցում էիք մի պատասխանատու մրցույթի, կարողացաք հենց այդ մրցույթում ապացուցել, որ դուդուկը իսկապես հայկական գործիք է։ Այո, վրացիները կինո հանեցին, որ իրենց գործիքն է, ադրբեջանցիները, թուրքերը, մի քանի ազգեր կային, որ ասում էին դուդուկը մեր նա, ու կրիվ էին անում, թե ում նա, շատ լավ, բայց ես պեճատը դրեցի, որ սա հայկական է, 55 թվին, երբ որ եղավ մրցույթ Մոսկվայում, մենակ դուդուկ չէր փողային գործիքների, եկել էին թուրքերից դուդուկ նվագողներ, վրացիներ, ամեն տեղից եկել էին, ես իմ ընկերներին ասեցի, մի ոպե լսենք տենանք ինչ կա, փորձեն անում ամեն մեկը մի անկյունի վրա, հետո տելավ ասեցի մեր ժամանակնա, կեք մատ գործիքները դզենք, գործիքները հենց դզեցի մրջուպի պես, բժեղի պես հավակնցին կոնտել, ասեցին մենք էլ իզուր ենք եկե, մենք կալ ավելորդա, և առաջի պրեմիան տվեցին ինձ, են դեպքում երբ որ Սեյդ Ռուստամովը նախագան էր այդ մրցույթի, հետո ինք ինչ առաջարկեց արի Ադրբեջան ապրիասի, ես չեմ կարող կամ, որովհետև ես Հայաստանը ապրիասի։ Կներեք չենց ատեմ Վարպետյան, եթե չեմ սխալում, հենց Ռուստամովն էր առաջարկել Մուղամատ նվագել, չէ։ Այո, հետա Մուղամատի երեկո էր, դա ուրիշ մրցույթ է, ես էլ էի մասնակցում, ու երբ որ բոլորը նվագեցին, այն ժամանակ արդեն էլ գործիքի տարբերությունը չկար, ժող գործիքներ, ինձ ասեց, ուզեցավ մի բան ասի էլի, որ չկարողանամ, ասեց, կարող ես Չարգյանը նվագես դուդուկով, ասեցի, այո, և երբ որ նվագեցի, այդ ժամանակ ինձ ասեց, հարի մնա Բաքու,
Շատ լավ։ Եվ առաջի մրցանակը նորից էլ ինձ տվեցին։ Իսկ արդեն 1956 թվականին դուք նվագեցիք Միացյալ Նահանգներում Քենեդու համար։ Այո, վկանք մենք 56-57-ի կամ 56-57-ներ 280 արտիստ Սովետ միության կողմից Russian Festival, առաջի անգամ Ստալինը մերավ 53 թվին, համա ես գնացի Ամերիկա այդ մեծ խմբով Սովետական միության, որ 13 հոգի հայ էինք, պարողները 9 հոգի, Անժելա Շախրապատյանը պարում էր Շալախո, ես էլ նվագում էի, ամեն համարն ունեի, ամեն էդ էի նվագում։ Ամերիկացիներ առաջի անգամ ծանոթացան, թե ինչա դուդուկը։ Եվ շատ զարմանալի էր, Վան Կլիբերնը, դաշնակահար, եթե փորեկել էր Մոսկվային ժամանակ 56 Բիս ֆեստիվալին, ռուսները շատ լավ էին ընդունել իրան։ Հետո, որ ռուսները գնացին, ի նկատան ունեմ սովետական արտիստները, ինքը հրավիրեց իրա դաչայան, եւ որտեղ Քենեդիներ հրավիրված։ Շատ լավ։ Բայց ճիշտ ասած չեմ հիշում, ինձ թվին Քենեդին արդեն պրեզիդենտ էր, թե չէ։ Լավ։ Այն ժամանակ ես որ նվագեցի, սոլո նվագեցի, ինքը շատ աջակով լսեց եւ ձեռքը սեղմեց, շնորհավորեց Զավեն Բարթանյանն էլ, մեր դելեգացիայի ղեկավարն էր, ինքը այն ժամանակ Մոսկվայի կուլտուրայի վարչության պետն էր։ Շատ լավ։ Գերազանց, գերազանց ինֆորմացիա, Վարպետ ջան, այս ամենը անհրաժեշտ է իմանալ, շնորհակալ եմ անչափ։ Հունվարի 20-ին, երեկոյան ժամը 7-ին, Գլենդելի Ալեքս թատրոնում կկայանա Ջիվան Գասպարյան փաստավավերագրական կինոնկարի շնորհանդեսը, նվիրված աշխարհահռչակ դուդուկահարի 90-ամյակին։ Կինոնկարի ցուցադրության ավարտից հետո տեղի կունենա հանդիպում Ջիվան Գասպարյանի հետ։ Տոմսեր ձեռք բերելու համար կարող եք զանգահարել 818-265-0506 հեռախոսահամարով կամ դիմել ticketmiket.com kayk.edu։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշվարժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com։ Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenox Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing
1959 թվական, հետո 62 թվական, հետո 73 թվական եւ 1980 թվական 4 պատասխանատու ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասշտաբով կազմակերպված փառատոների գլխավոր հաղթանակներ։ Բայց ես ուզում եմ թույլ տվեք առանձնացնել 2002 թվականին Գերմանիայում կայացած Womex մրցանակաբաշխությունը, որտեղ դուք ստացաք Grand Prix եւ թույլ տվեք ասել մեր հերոստատիտողին, որ դրանից հետո գերմանացիներ առաջարկեցին այս մրցանակաբաշխությունն անցկացնել Հայաստանում եւ անվանել այն Ջիվան Գասպարյանի անվան մրցանակաբաշխություն։ Այս տարի, այդ տարվանը կոնկրետ։ Չէ, այսինքն 2008 թվականին։ Այո։ Հիմա տեսնենք աստված առաջ գործը ինչ ընթացք ստանա։ Որպե ջան, ինչ էին տալիս ձեզ այս մրցանակները։ Ահա։ Եթե որ ինձ առաջարկեցին Womex 2002 թիվը Գերմանիայում, որ ես պետք է նվագեմ, դա մեծ պատասխանատվություն էր, որովհետև մասնակցում էին 1870 արտիստներ, փողային գործիքներ, լարային գործիքներ, ու մի հոգի պտիստանա այդ մրցանակը։ Հիմա դուք պատկերացրեք, ինչ վիճակով մարդը պետք է դուրս գա բեմ։ Ինչ աշյան պատասխանատվություն։ 1870 արտիստներ։ Եվ երբ որ ես բեմում նվագեցի 25 րոպե իմ խմբով, իմ կվարտետով, Շուրին որոշեց, որ Ջիվան Գասպարյանը շահեց։ Ռուսները, որ գիտեին ես հայ եմ, ուզմունքից լաց էին լինում, ուրախությունից, ոչ վատ իմաստով։ Դա իմաստով։ Մի խոսքով ինչ հոգնացնեմ ձեզ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասին հարցրեցիք հետո, չէ՞։ Այո, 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 բոլոր 4 մրցանակները։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջին անգամ Ղազախստանը եղավ 79 թվականը, 70-ական, 1979 թվականին Հայաստանից մասնակցում էին մեր կոմպոզիտորները բոլորը, հյուր էին ավելի ճիշտ։ Ես էլ նվագեցի, բայց նվագելուց հետո դեղ սեղան կար, որ նստած էինք, կոնյակ, կոֆե, սենց բան։ Ու տես Առնո Բաբաջանյանը, Կոծիկ Հարությունյանը, Էրտպարտ Միրզոյանը, այսպես բաժակները ծերները գալիս են իմ մոտ։ Ես ոտքի կանգնեցի, ջահել տղա են, իրանք պատկառելի դեմքեր էին։ Հետո տարիքը… Հա, դե ինչ խոսք։ Ասեց, Առնոն շատ հումորով մարդ էր, սենց պանով ասեց, արա, գիտես, որ դու ես շահե։ Ասեցի, չէ առաջան, որտեղ ստիմանամ, ասե դե շնորհավոր եմ Ջիվան ջան։ Բրավո։ Եվ երեք անգամ շահեցի, երեք անգամ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մրցանակ։ Եվ չորրորդն էլ շահեցիք։ Չորրորդ 1980-ն էլ չորրորդը շահա։ Վարպետ ջան, այս մրցանակները, այս համաշխարային տուրերը, այս հրաշք համագործակցությունները, այնքան շատ են անունները, այն արտիստների, որոնք բախտ ու ճակատագիր են ունեցել ձեզ հետ աշխատելու, ես այդպես եմ ասում, որովհետև ես հայ եմ եւ ես բարձր եմ գնահատում ձեր արվեստը, պատիվ են ունեցել ձեզ հետ աշխատելու, դու բոլորդ միասին բեմում համագործակցել եք, Պիտեր Գաբրիել, Լայնել Ռիչի, շատ են, ասում եմ, հաղորդման սահմանները չի երկիս, Սթինգ եւ այլն։ Ելույթ եք ունեցել Լասկալայում, ելույթ եք ունեցել Ավստրալիա օպերայի թատրոնում, ելույթ եք ունեցել Աշխարհամենամեծ բեմերում եւ ծափահարվել, ոչ միայն ելույթ ունեցել Կարնեգի հոլում, այո, եւ Անգլիա, այո, Անգլիա, Թագուհու պալատում, եւ ես ասեմ մի բան մեր հեռուստադիտողին, որ իսկ դուք գիտեք, որ Անգլիայի Էլիզաբետ Թագուհու սիրված դիսկերի 5-րդ համարը մեր վարպետի ստեղծագործություններն են, վարպետի կատարումներն են։ Վարպետ ջան, ես ուզում եմ հասկանալ այսպիսի մի բան,
ինչ է զգում արտիստը, երբ 75 տարի շարունակ ծափահարվել է աշխարի ամենահայտնի, ամենամեծ բեմերում, երբ հետադարձ հայացք է գցում, այսպես էս 75 տարիների վրա, ստեղծագործական 75-ի մասին է խոսում։ Հովհաննես ջան, ինձ համար ոնց որ երազ լինի։ Կարծես մեկ օր անցավ իմ ճամփան։ Ես հիմա 90 տարեկան եմ դարել։ Այս տարի իմ 90 տարեկանս լրացավ։ Որի առթիվ ես շնորհավորում եմ եւ ես հատուկ ասելիք ունեմ։ Այս տարիները անցավ ինչպես մեկ օր։ Վերջի ժամանակները իմ տղեկից մեկին ասի մի հատ վերկաս դուրը բաց արա փակի։ Ասես բարպետ ինչ ա պատ, ասի վերկաս դուրը բաց արա փակի, կգաս կասեմ։ Ասես դե ասա ինչ պապա, ասեցի այ էս քան ինչքան տևեց, այդ քանը տևե իմ 90 տարին։ Երազների մեջ երազ ենք տեսնում մենք։ Շատ սիրուն ձևակերպեցին Վարպետ ջան։ Երազից նորից քնում ես, նորից երազ ես տենում։ Ես ուզում եմ ուսանողների մասին հարցնել։ Վարպետ ջան, դուք Երևանի Կոմիտասի անվան պետկոնսերվատորիայի պրոֆեսոր եք, 20 տարի, 25 տարի դասավանդ եք, բայց հիմա չեմ դասավանդ։ Բայց հիմա ես էլի լավ լուր ունեմ հայտնելու մեր հեռուստադիտողին, որ Հայաստանում բացվում է Ջիվան Գասպարյանի անվան երաժշտական դպրոց, և ես կասեի դպրոց ակադեմիա, որովհետև այնտեղ կարող են գնալ նաև բարձրագույն կրթությամբ մարդիկ, և ավելի մաստեր կլասներ անցնեն ճիշտ կատարման, և վարպետը այնտեղ կաշխատի նրանց հետ, և կհրավիրվեն մասնագետներ, այս գեղեցիկ դպրոցը բացվել է Յունի բանկի օգնությամբ, աջակցությամբ մեր Յունի բանկի օգնությամբ, և դա բարեգործական նպատակներով, ոչ բիզնես է, այո, ոչ անվճար պրոգրամ է, մարդիկ, ես ասում եմ, որպեսզի պարզ լինի ամեն ինչ, անվճար որպ երեխաների, ծնող չունեցող երեխաների, բանակում զոհված երեխաների, փողոցներում որ թափառում են այդ երեխաներին, պետք է ուսումնասիրեմ, եթե լավագույն ընդունակություններ ունեն, անպայման ես այդ երեխաների վրա պետք է աշխատեմ, և թորնիկս կաշխատի Ջիվանը, ես կաշխատեմ, և մարդիկ, բայց պրոֆեսիոնալ պետք է լինեն, պետք է գրագետ երաժիշներ լինեն, պետք է ուսում ստանան, պրոֆեսիոնալ, և իմ ստորագրությամբ, որ այդ երեխաները որտեղ գնան, կարողանան նվագեն, այսինքն ոչ միայն դուդուկ պետք է նվագեն, իրանց ցանկությամբ, բայց դուդուկը իրանց առաջի գործիքն է, շատ լավ, երգեցողություն, դաշնամուր, և դուդուկ սա իրանց առաջի տնացածը ցանկության հարցը։ Վարպետ ջան, կներեք, չընդհատեմ, ես ուզում եմ ձեր թույլտվությունը հարցնել, արդյոք մարդիկ, ովքեր ցանկություն ունեն աջակցելու դպրոցին, որովհետև անպայման, գիտեք, սփյուռքը մենք ինչ ակտիվ մասնակցություն ենք ցուցաբերում, կարող են աջակցել, կարող են, որովհետև դպրոցը ինքը բարեգործական դպրոց է, և այնտեղ աշխատավարձերի ակնկալում և այլն չկա, դրա համար ես կարծում եմ, որ ցանկացողներ կլինեն, ուրեմն եթե ցանկացողներ լինեն աջակցելու, այո, ինչ խոսք, մտնեն դպրոցի վեբսայթ և կապվեն դպրոցի տնօրինությանը, նրանց մասին կխոսվի, որովհետև սա իմ անհնական շահերի համար չի, որ ես այդ դպրոցը ստեղծում եմ, ես ստեղծել եմ, այսինքն մնում է, որ մեջի ռեմոնտը և մեջի գրատախտակ, դաշնամուր և այդ և այդ։ January 20th at 7 p.m., movie premiere at the Alex Theater in Glendale. This documentary is about the legendary Jivan Gasparyan, dedicated to the 90th birthday of the world-famous musician. Meet Maestro Gasparyan after the film. Secure your seats from TicketMicket.com or call 818-265-0506.
If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Ես ուզում եմ մի դեպք պատմել, բայց եթե թույլ տաք ես պատմեմ, հա? Հոլիվուդում ինչ են պատմում մեր լեգենդար երաժշտի մասին։ Ուրեմն ես ասեմ, որ շատեր անընդհատ ասում են, որ Գլադիատոր ֆիլմի, ասեմ, որ Գլադիատոր ֆիլմը մեր վարպետի ոչ առաջին գործն է, ոչ էլ երկրորդ գործն է, վարպետը 30-ից ավել հոլիվուդյան ֆիլմերում ունի իր անփոխարինելի մասնակցությունը։ Եվ Հոլիվուդում պատմում են մեր լեգենդի մասին այսպիսի մի դեպք, որ Վարպետը գալիս է սաունդթրեքը ձայնագրելու ստուդիա եւ տեսնում է, որ նոտաներ են դրված, որոնք չեն համապատասխանում դուդուկին, այսինքն եթե դուդուկը ունի 1 օկտավա եւ այլն, սա ուրիշ օկտավայի մեջ գրված նոտաներ են։ Վարպետը արագ ասում է պրոդյուսերի ականջին, որ սրանք սխալ նոտաներ են, եթե ես սա նվագեմ, սա չի ստացվի, այնտեղ քանի որ ամեն ինչ վարձված է, գիտենք ինչքան թանկ է, ժամը, րոպեն, երաժիշտները, մի ամբողջ օրկեստր է նստած, պրոդյուսերը խնդրում է վարպետին որևէ կերպ փրկել իրավիճակը, վարպետ դաս բնականաբար իրեն չի կորցնում, վերցնում է եւ սկսում է, ահա, ասացի խնդրեմ կոմպոզիտորին ասեք, կոմպոզիտորը ինքը դիրիժորն էր Russian House կինոն ֆիլմի, այո, ասացի ասեք, որ այս նոտաները դուդուկի վրա չկա, ահա, ընդհանրապես մի օկտավա եւ երկու նոտա ունի, ասես չեմ կարող թարգմանեմ, որովհետեւ սա աշխարհի հրավիրված բոլորը պրոֆեսիոնալ մա, բայց ասեմ ես ինչ պետք է անեմ այդ նոտաները, չկա գրված, ես չունեմ այդ նոտաները։ Մի խոսքով չտարմանեմ։ Ու գիտեք ինչ է անում վարպետը։ Վարպետը տեղում, սա չի կոչվում արդեն իմպրովիզացիա, մարդիկ։ Սա արդեն իմպրովիզ չի։ Ես հիմա կասեմ, իմպրովիզը այն է, երբ որ դու կոնկրետ ստեղծագործություն ես տվագում ու ինչ որ մասեր փոխում ես շատ գեղեցիկ ճաշակով, դա կոչվում է իմպրովիզացիա։ Վարպետը վերցնում ու ամբողջ տրանսպորտ է անում երաժիշտների ինձ կհասկանա։ Սլիստա տեղում նվագում է մի այլ ստեղծագործություն, եւ ինչ է կարծում, որքան է տևում այդ ձայնագրությունը։ 40 րոպե անընդմեջ նվագում է վարպետը, նրան չեն կանգնացնում, իսկ վերջում կոմպոզիտորը, որը նաեւ դիրիժորն է, ինչպես վարպետը ասեց, ասում է Ջիվան Գասպարյանն այնպես էր նվագում, որ ես էլ համոզվեցի, որ սա իր գրած երաժշտությունն է։ Ասեց, կարծես թե ինքնա կոմպոզիտորը, ինքնա գրեց։ Ինձ էսպես են պատմել, ես էլ դուք հիմա ուրիշ ես։ Ժողովուրդը սկսեցին ծիծաղալ դիկանտները, ես էլ բնականաբար ծափեր չեմ ասացի։ Ես ասացի, որ էսպես ասացի, ինչ անեմ, ասեց ուզեք չնվագեմ, ասեց նո, օքեյ, ահա։ Որպե ջան, 20 տարի առաջ, 22, 23 տարի առաջ։
Սրանից հետո ավելի, ավելի, ավելի ու ավելի սկսվեցին առաջարկները, հրավերները. Շատ հրավերներ եմ ունեցել. Գիտեք, դուդուկը հեշտ գործիք չի։ Չէ, շատ բարդ գործիք է ըստ իս որպես հանդիսատեսի, որովհետև եթե որոշ գործիքներ կոնկրետ դասվում են դասականի շարքը, դու արդեն ակնկալում ես, որ նա դասական գործիք է, դու դասական վերաբերմունք ես ունենում, բայց դուդուկը հասցնել դասական մակարդակի այն ինչ որ արեց Ջիվան Գասպարյանը, սա ամենաբարդ ու պատասխանատու գործն է։ Եվ ամբողջ աշխարհին ճանաչեցրիք, Վարպետ ջան, ձեր կատարմամբ ու ապացուցեցիք, որ դուդուկը հայկական է ու դուդուկը կարող է լինել դասական։ Ես ուզում եմ այսպիսի մի հարց տալ, Վարպետ ջան։ Դուդուկը անընդհատ խաղիկների, ելևէջների, ֆորշլագերի, փոքր նոտաները, մելիզները արտահայտելու մեջ է, բայց ո՞նց է կարողանում այդ ամենը այնքան կիրթ նվագել, այնքան հայեցի, որ չի դառնում թուրքական։ Որովհետև ես դպրոց եմ անցել, գիտեմ ինչն ա թուրքերեն, ինչն ա հայերեն, ինչն ա ռուսերեն, ինչն ա մուղամը, ինչն ա հայերենը, դրա համար ես մաքրում եմ բոլոր մելիզները, որը որ հայկական չեն, բրավո, կոմպիտասյան ոչն եմ ընտրել և դուդուկի վրա զարգացրել եմ Սայատնովայի, իմպրովիզացիաների, հին տաղերի, այսպես, որ մարդը նստի, լսի, կոնցերտային, որ առաջին անգամ ես եմ նվագել առանցին կոնցերտ, երկու բաժին, սոլնի կոնցերտ դուդուկի, այսպես չի եղել ոչ մի անգամ, եղել է սոլո նվագել են խմբերի հետ, մի համար, երկու համար, բայց 24-25 համար, երկու ժամ նստես նվագես, կոնցերտ և նստեն մարդիկ աչիկով լսեն, ծպտուն չկայի մամիկերնի ժամանակ, ճանջը տզավ դի լսվի դալիջում։ Եվ ես էլ ճիշտ ասած չգիտեմ, Վարպետ ջան, հարցս այսպիսին է, բա ո՞նց անենք, որ մեր երիտասարդ կատարողները, ոչ միայն դուդուկահարներն այլ, վոկալիստները, կարողանան մաքրել այդ ռաբիզի մելիզները, որ հայկական գործը մատուցվի հայեցի, արդյոք մեր նորից պետք է վերականգնել, ասենք, ցենզուրան, գեղարվեստական խորհուրդը եւ այլն, թե ինչ խորհուրդ կտա։ Ասեմ ձեզ, այս երկերը միշտ եղել են, Կոմիտասով, Եկմալյանով, չես կարող ուրախություն անես։ Տղա ես պսակում, պտի Կոմիտաս երկես կամ Եկմալյան, պտի ուրախ երկեր երկես։ Ես երկերը միշտ էլ եղել են։ Այո։ Միշտ էլ երկել ենք, բայց այսքան լավ ձայներ երբեք չենք ունեցել։ Եվ պետք է հիշեմ Արամ Մասատարյանին, առաջի ինքը երկիչներ, որ մեծ համբավ վայել է ժողովրդի մեջ։ Եվ կարծեմ ես որ իրանց թորնիկը հրաշալի մի երեխայա, հրաշալի տղայա, Գրիշան Ասատրյան, հա, շատ գեղեցիկ երկում է, ձայնագրությունը լսել եմ մի փոքր, բայց արդյոք չեմ ունեցել իրան կենտանի լսեմ, այդ երկերը միշտ եղել են, ուղղակի գիտեք ինչն է այստեղ ժողովրդի մեջ, ժողովուրդը չի համաձայն մտքերի հետ, կոնցերտը, պարահանդեսը, պարահանդես կոնցերտը տարբեր բաներ են, հայտարարության մեջ, երբ որ դու հայտարարում ես կոնցերտ, կոնցերտը պտի նսես, բախ լսես, խոր լսես, ասենք ջութակի կոնցերտ, դուդուկի կոնցերտ, բայց երբ որ դահլիճում պարում են, ժողովուրդ ուրախանում է, երջանկանում է, սա արդեն պետք է լինի պարահանդես կոնցերտ, շատ լավ, որտեղ այդ պարահանդեսի ժամանակ եւ լավ երկեր են երգում եւ լավ բարեր, բայց ասենք թե խորանանք մի փոքր, որ մի քիչ ոչ բոլորի մասին ա խոսքս, որ շեղբել են, շեղումներ կան, այդ բնական ա եւ ճիշտ ա, պետք է չլինի։ Եվ երբեք արաբները, թուրքերը, հնդիկները մեր երկերով ոչ ուրախանում են, ոչ էլ տխրում են, բայց մենք ենք դրանց
երկերը, խոսքերը փոխում են, երգում են։ Այս սաբաթը։ Թե չէ, տղաները բոլորը հրաշալի երգում են, այդ այսօր մեզ պետք է, այսօր ժողովրդին պետք է, որ ուրախանան, միշտ էլ եղել է, իմ բարի ցանկությունը, որ մի քիչ դրա վրա, էլ ասում եմ ոչ բոլորի մասին ախոսքս, տղաներ կա, որ հրաշալի երգում են ճիշտ ճոտկի, ճիշտ կլնի, որ լավ մտածեն, ասինքն այսպես, առաջ Սովետի ժամանակ գեղարվեստական խորհուրդ կար, ես 25 տարի ռաբիզի դիրեկտորն եմ եղել, գեղարվեստական խորհուրդը կազմված էր գրողների միությունից, կոմպոզիտորների միությունից, այսպես գալիս էին կուլտուրայի մինիստր եւ այլ եւ այլ գալիս էին ասում էին, որ երգը կարելի է երգել ռեստորաններում։ Օ, նույնիսկ ռաբիզը ասում է ռեստորաններում, ռեստորանները ես էի սպասարկում, շատ լավ, դրա համար եմ ասում, այդ երգերը միշտ եղել են, եւ իրանք ունեին ծրագիր, մեր տված ծրագիրն էր նվագում, բայց երբ որ քեֆները լավ մարդիկ մտնում էին, ասում էին, այս երգը երգի կռիվ չլնելու բանի համար, տղեկը նվագում են, մենք էլ ծեն չենք անում, լավ, ասում ենք, որ խոր կռիվ չլնելու, չգրված օրենքը, համաց մարդա պետք է ասմատը նվագի, սա ասեմ ձեզ, արվեստը ընդհանրապես թե թատրոնը լինի, սա մենակ հանգարց չլինի մեր խոսակցության բանը, թե թատրոնը լինի, թե օպերա լինի, թե սովորական երգիչը լինի կամ ազգ ներկայացող լինի, պետք է չափի զգացմունք ունենա։ Ես չեմ ուզում բարգապեկեմ, եմ բարձր խավերի, սիմֆոնիկ օրկեստրներ կան, որ լսել չի լինի։ Ահա, ցավոք, ափսոս, ափսոս, որովհետև կոմիսիա չկա, գեղարվեստական խորհուրդ չկա, երկու հոգի են հարցելուցում, ղեկավար եւ ռեժիսոր, ղեկավարի օգնական, այո, երկու-երեք հոգի են, դիրեկտոր կամ բան նստում է, այսպես տնավարի հարցեր են լուծում, բայց երբ որ դու սկսում ես քննադատել, դա բարի ցանկություն է։ Ooh.
Հունվարի 20-ին, երեկոյան ժամը 7-ին, Գլենդելի Ալեքս թատրոնում կկայանա Ջիվան Գասպարյան փաստավավերագրական կինոնկարի շնորհանդեսը, նվիրված աշխարհահռչակ Դուդուկահարի 90-ամյակի։ Կինոնկարի ցուցադրության ավարտից հետո տեղի կունենա հանդիպում Ջիվան Գասպարյանի հետ։ Տոմսեր ձեռք բերելու համար կարող եք զանգահարել 818-265-0506 հեռախոսահամարով կամ դիմել ticketmiket.com կայքին։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշվարկ ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686 Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատուն։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing Ես ամբողջ աշխարհը հավատում է գենետիկային, ձեր հայրը փայլուն ձայն է ունեցել, շատ լավ երգել է, դուք աշխարհահռչակ երաժիշտ եք, ձեր թոռը մեր հարգարժան Ջիվան Գասպարյան կրտսերը, տաղանդավոր տղա, արդեն մի անգամ Ղազախստանում ստացավ մրցանակ, եթե չեմ սխալվում, հենց ՅՈՒՆԵՍԿՕ-ի մրցանակ եւ երիտասարդների մեջ ինքը համար առաջին ստացավ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն էլ հատուկ մրցանակ տվեց, էլի նույն տեղը, որտեղ ես եմ ստացել 40-ից քալի առաջ։ Դե տեսնում եք, քանի որ ամեն ինչ կրկնվում է, նա մի մրցանակ էլ ստացավ Ջիվան Գասպարյան հատուկ մրցանակ։ Բայց չի թողում այդ արարը։ Չէ, պետք չի։ Ասեմ կոթորնա, սենց ասեմ, այ բալա։ Լավ, դրամակ թուլտրեք ես այդ արարը։ Ասեմ, որ մենք ունենք տաղանդավոր հետնորդ Ջիվան Գասպարյան կրտսեր, որը արդեն միջազգային մրցույթների դափնեկիր է, քանիս է արժանացել է եւ արժանացել է նաեւ հենց Ջիվան Գասպարյան ավակի անվան մրցանակի։ Այո, Արաբրամյանը իմ անվամբ մրցանակ հայտարարեց Հայաստանում երիտասարդների։ Եվ առաջին մրցանակը Ջիվանը ստացավ։ Ստեղ էր, որ Ջիվանը ասում էր, ես չեմ ուզում մասնակցեմ։ Ասիխի պյասեն Ջիվանի թորնա։ Այն բար ասում, ես չկամ այդ կոմիսիայի մեջ։ 28 մարդ հանստաց։ Իրանք պետք է որոշեն քեզ։ Ես ամենա լավ բաներից մեկը, որ կարող եմ ասեմ, դու էլ չգիտես, ասեք։ Անցյալ տարի 18 թվին Մոսկվայում ինձ կանչեցին իրանց ինստիտուտը, որը սովորել Արամ Խաչատուրյանը։ Եվ դպրոց են բացում Ջիվան Գասպարյանն անունով դասարան։ Բրավո։ Ռուսները, Ռուսաստանում։
Թույլ գտեք մի բան էլ ես պատմեմ։ Ռուսները Ռուսաստանում մոտենում են մեր վարպետին Միկին եւ ասում է, որ իմ աղջիկը հոբոյ է նվագում, բայց լսելով ձեր ստեղծագործությունն ու կատարումը սիրահարվել է դուդուկին, ուզում է դուդուկ նվագել։ Դե վարպետը Սարատա ձեռն հայ, անմիջապես դուդուկ է նվիրում աղջկան եւ հիմա հուսանք որ նա էլ կվերադառնա Հայաստան եւ կսովորի ինչպես արդեն քան Ռուսները վերահայտարարեցին Ջիվան Գասպարյանին։ Եթե Ռուսաստանում ես անվան դպրոցում համեմ նվագում Այն ժամանակ մեծ մասը ռուսներ են դահլիճում։ Այո։ Ես ուզում եմ ըստ փոքրիկ առիթով ասեմ, իմ 90-ամյակը առաջ անգամ տոնեց Նիկոլ Փաշինյանը, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իրան։ Բրավո։ Որտեղ ինքը այս խառը ժամանակները ինքը ասեց անպայման վարպետի 90-ամյակը պիտունեք, և տոնեցին յունի բանգը։ Եվ ավելացնեմ, որ մշակութի նախարարությունը հատկացրեց հատուկ գումար ֆինանսավորեց մի ֆիլմ, որը կոչվում է հիմա ֆիլմի վերնագիրը ասեմ, ֆիլմը կոչվում է «Ֆիլմ լեգենդի մասին» Ջիվան Գասպարյան։ Ֆիլմի ռեժիսորն է Հրանտ Հակոբյանը և Ֆիլմը հնարավորություն ունեն դիտելու մեր Ամերիկայում գլենդելու մեր ընկերները ամսի 20-ին, փետրվար 20-ին, ժամը 7-ին Ալեքս կինոթատրոնում կլինի ֆիլմի ցուցադրությունը, պաշտոնական, որտեղ ներկա է մեր վարպետը։ Խնդրեմ համեցեք, իսկ մանրամասն դետալների համար կարող եք դիմել ticketmiket.com։ Ուզում եմ առիթը օգտագործեմ, քանի որ եթերից որ Ասեմ, ինձ մի քիչ խոսացնելը դժվար է, այդքան շուտ շնորհակալություն չեմ ասում։ Պետք չի, որ պետք չէ, մենք ենք շնորհակալություն ասում։ Բայց, չէ, ես պարտավոր եմ ասելու, որ Մոսկվայում Զաքարյան Գագիկը, Մոսկվայում տոնեցին իմ 90-ամյակը, և շնորհակալություն Յունիբանկի Գագիկը։ Այո, բրավո։ Եվ այստեղ Ամերիկայում Նաջարյանները, այո, մեր գլենդելի քաղաքապետը Նաջարյանը, այո, ես ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ գլենդելի քաղաքապետարանին, Ամերիկայի կառավարությանը, եւ ուզում եմ հատկապես Արա Նաջարյանին շնորհակալություն, ինձ սուրպրիզ էր սա, անկեղծ ասած, որ ես իմացա Գլենդելը ուզում է, որ իմ 90-ամյակը նշեն։ Ես հուզվեցի ճիշտ ասած և ուրախացա։ Այն դեպքում նրա ծնողները շատ լավ ճանաչում եմ, բայց երկար ժամանակ չեմ տեսել։ Սովետական երկրի ժամանակ իրանք շատ են օգնել Հայաստանին բժշկական թեմաներով և այլ և այլ և այլ։ Սպյուրքի կոմիտեից շատ մտերիմ էին համազարդ։ Արա Նաջարյանի ծնողները։ Ծնողները, այո։ Ես Արային առաջ անգամ տեսա ստեղ, բայց ծնողներին շատ լավ գիտեմ, հրաշալի մարդիկ են։ Շատ լավ։ Չեմ կարծում, որ այդպես մարդու բորդին վատ տղա կլինի։ Շատ լավ։ Շնորհակալություն Արային և շնորհակալությունս հայտնեմ ձեզ, որ Հովհանես ջան, ձեր բանով այսօր մի փոքրիկ զրույց արեցինք իրար հետ, ծանոթացինք ժողովրդին մի փոքր մասշտաբով։ Ես եմ շնորհակալ, Վարպետ ջան, և թույլ տվեք նախ մի բան ավելացնել, ասել, որ գլենդելի քաղաքապետարանը հանձինս Արա Նաջարյանի և այս ամբողջ 90-ամյա Հոբելյանի արարողությունը կազմակերպել է ծագումով հայեր ստեղծագործական խումբը, որը գլխավորում է մեր Մանանա Հակոբյանը։ Ես դեռքան չեմ խորանում։ Ես սա իմ ասելու բանը, Վարպետ ջան։ Եվ մեր խորին շնորհակալությունը նման խելացի եւ բարձրաճաշակ մարդկանց, ովքեր աջակցում են, որպեսզի այս եւ Մանանի հայրը իմ ֆիլմը նկարեց, Մանանի հայրը Հրանտը։ Հրանտ Հակոբյանը։ Եվ կամսի 20-ին կարծում եմ հետաքրքիր կլինի պատմություն նայած երիտասարդ ժամանակվա նկարահանումներն են, նոր նկարահանումներ, բան, մի խոսքով,
Ֆիլմը տևում է մոտավորապես 1.5 ժամ, դա լուրջ ֆիլմ է, լուրջ փաստաբավերագրական ֆիլմ է վարպետի մասին, որի ցուցադրությունը ներկայ է լինելու նաև վարպետը։ Մի կորցեք շանսը, խնդրում եմ, եւ դիմեք ticketmiket.com մեր լավ ընկերներին։ Եվ ես ունեմ մի փոքրիկ անակնկալ, վարպետ ջան, մեր հայ շոուի կողմից, եթե թույլ տաք, ես մատուցեմ իմ անակնկալը։ Վարպետ ջան, խնդրում եմ ընդունեք այս համես նվերը մեր հովանավոր Ջիանի մոտորսի կողմից, այստեղ գրված է Ջիվան Գասպարյան 90 AMGA հեռուստանգերության Հայ շոու with Հովհանես Բաբականյան հեռուստացրագրի հովանավոր Ջիանի մոտորսի կողմից։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ ենք մենք։ Հատուկ մտածեցինք այնպիսի մի օրիգինալ բան, որ Հովհանես ջան, մերսի։ Թե չէ մենք երկար մտածում էինք, ինչ պետք է նվիրես Ջիվան Գասպարյանը, չէ՞։ Վարպետ, շնորհակալություն։ Նվեր տալը լավ բան է։ Այո։ Եվ նվեր ընդունելը լավ բան է։ Շնորհակալ եմ։ Դուք երազանք ընդունեցիք։ Այո, եթե մարդուն նվեր չտաս ու դու քեզ չստանաս, անհետաքրքիր կլինի կյանքը։ Ահա։ Գեղեցկություն ասա, զարդարում է մարդուն։ Շնորհակալություն Վարպետ ջան, եւս մեկ անգամ մեր հրավերը ընդունելու համար։ Հարգելի հեռուստադիտող, թույլ տվեք այսքանով եզրափակել մեր այսօրվա հաղորդումը, մեր հյուրներ, մեր հանճարեղ, համաշխարհային երաժշտության լեգենդ, 90-ամյա արտիստ, որը 75 տարի շարունակ ծափահարվել է աշխարհի ամենապատասխանատու բեմերում, մեր Հայաստանի ժողովրդական արտիստ Ջիվան Գասպարյանը։ Մնացեք մեզ հետ։